Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդ հագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Ինչու պարտվեցինք, որտեղ փնտրել մեղավորներին, հնարավոր էր արդյոք այսօր ունենալ այլ արդյունք։ Այո, հնարավոր էր։ 2018 թվական, Երևան, Արմհայթ է 2018 զենքի միջազգային ցուցահանդես։ 12 գերժամանակակից արտադրական օբյեկտներ և 25 գրասենյակներ ամբողջ աշխարհում։ Հայազգի գործարար Արտակ Թովմասյանի ջանքերի շնորհիվ առաջին անգամ ցուցահանդեսին մասնակցում է աշխարհում առաջատար զրահամեքենաների արտադրող կանադական Straight Group ընկերությունը։ Պաշտպանության նախարարությունը հետաքրքրում է Straight Group-ի արտադրանքը և առաջարկվում է ընկերությանը Հայաստանում զրահապատ մեքենաներ արտադրել։ Ներդրողներ Straight Group ընկերության տնօրեն Գերման Գուտտորով և Հայազգի խոշոր գործարար Արտակ Թովմասյան։ Արդյունքում տասնյակ միլիոնավոր դոլարի ներդրում և մի քանի հարյուր բարձր մասնագիտական աշխատատեղ։ Պաշտպանության նախարարությանը պատկանող ամայի այս տարածքը կարող էր մեկ տարի անց դառնալ ռազմաարդյունաբերական հսկա համալիր, օրինակ Էմիրություններում կամ Կանադայում այս գործարանները։ 2019 թվական օգոստոսի 28 ներդրումային ծրագիրն արդեն նոր կառավարության սեղանին է։ Ստեղծվում է միջգերատեսչական հանձնաժողով, ներկայացուցիչներ, նույնիսկ գյուղատնտեսության նախարարությունից, բացի պաշտպանության նախարարությունից, ուշադրություն, խոսքը հիմնականում ռազմական, մասնավորապես զրահապատ մեքենաների մասին է։ 2.5 տարի անց զրո արդյունք։ Բյուրոկրատական քաշքշուկների մի ամբողջ շղթա, միջև այսօր ոչ մի հանդիպում և ներդրողների կողմից ուղարկված բազմաթիվ անպատասխան նամակներ, իհարկե մտահոգվողներ եղան։ Կանադա Հանրապետական Միացյալ Էմիրություններ մեկ տարի արդեն փորձում է Հայաստանում զրահամեքենաների արտադրություն կազմակերպի և ինչ-որ մարդիկ խանգարում են։ Խնդրում եմ պարզեք մարդկանց շրջանակը և ուղղակի խնդրանք թող չխառնվեն։ Հեղափոխական կառավարության կողմից անգործության թե դիտավորության արդյունք, ինչու և ովքեր, մեղ մարդ այդված, հետաքրքրված չեն ներդրում այն ծրագրով։ Եղել է հանդիպում և հավակնություն, որ այո, բարեք։ Մենք էլ պատրաստակամություն հայտնել ենք մասնակցելու, ինվեստիցիա անելու և տվյալ կազմակերպությանը բերել Հայաստան։ Դուք այդ հարցը կարող եք տալ կառավարության բոլոր անդամներին, սկսած վարչապետից, վերջացրած բոլոր հանձնաժողովի անդամներից և նաև էկոնոմիկայի նախարարին։ Իրանք երևի ավելի լավ ձեզ կպատասխանեն, թե ինչու այս վերջի երկու-ես տարվա ընթացքում մինչև հիմա դա չի արվել։ Երազից հետո մեքենաշինական երկրորդ գիգանտ ունենալու ծրագիրը երազել մնաց։ Ադրբեջան 2016 սեփական արտադրության և ներկրված առաջին զրահապատ մեքենաներն է ներկայացնում թշնամին։ Զրահամեքենաները, որը նախատեսվում էր Հայաստանում արտադրել, իրենց տեխնիկական բնութագրերով գերազանցելու էին հակառակորդի զին տեխնիկային։ Թայֆուն 6x6 պատկանում է զրահամեքենաների MRAP դասին, բազմաֆունկցիոնալ է, ունի արտաճանապարհային բարձր շարժունակություն, շարժիչի խցիկը ամբողջովին զրահապատ է։ Կարող է համալրվել լրացուցիչ հեռակառավարվող մարտական մոդուլով, ծխային նռնականետերով և հաղորդակցման տարբեր համակարգերով։ Սկորպիոն այս զրահափոխադրիչը նույնպես պատկանում է MRAP դասին, նախատեսված է արագարձագանքման և տարբեր ռազմական առաքելությունների համար։ Ալիգատոր 6x6 կրկին բազմաֆունկցիոնալ է, պաշտպանված է բալիստիկ և հակահրթիռային զրահով, ունի 4-րդ մակարդակի բալիստիկ պաշտպանություն։ Մեր երկրում նախատեսվում էր արտադրել նաև վերջերս Աբուդաբիում տեղի ունեցած IDEX 2021 միջազգային ռազմաարդյունաբերական ցուցահանդեսում Straight Group-ի ներկայացրած վերջին սերնդի այս զրահամեքենան։ Սրանք մի մասն են այն զրահամեքենաներից, որ կարող էր արտադրվել Հայաստանում, իսկ դրա կարիքը, ինչպես թույս տվեց Ղարաբաղյան վերջին պատերազմը, շատ ունենք։ Նախատեսվում էր տարեկան արտադրել ավելի քան 150 զրահապատ մեքենա, յուրաքանչյուրը միջինը 360 միլիոն դրամ արժեքով, որը 5 տարվա ընթացքում կկազմեր 750 զրահամեքենա, մոտ 250 միլիարդ դրամ արժեքով։ Ռազմաարդյունաբերական գոտում նախատեսվում էր ստեղծել նաև ռազմական նշանակության արտադրական այլ համալիրներ և ավելի քան 10 օտարերկրախոշոր ներդրողներ պատրաստակամությունային հայտնել, հիմնելու իրենց ձեռնարկությունների մասնաճյուղերը Հայաստանում։ Կառավարությանն առաջարկվել էր նաև դառնալ նորաստեղծ ընկերության բաժնետեր, հարկադրանքի մեծ մասը արտահանվելու էր, իսկ որոշ մասը պետական բաժնամասի իրավունքով անվճար տրվելու էր մեր զինված ուժերին,
Այսպիսով, հնարավորություն տալով պետությանը առանց ձեռքը գրպանը տանելու զրահապատ մեքենաների ռազմական նշանակության ռադիոէլեկտրոնային եւ այլ սարքավորումների տեր դառնալ։ Եվս մեկ կարևոր փաստ հայ-ադրբեջանական ռազմական գործողությունների վերսկսման դեպքում ռազմաարդյունաբերական այս համալիրի ամբողջ կարողություններն ուղղվելու էին զինված ուժերի կարիքների բավարարմանը։ Ամբողջությամբ դադարեցվելու էր արտահանումը եւ արդեն արտադրված ամբողջ տեխնիկան ծառայելու էր միայն մեր սահմանների պաշտպանությանը։ Արդյունքում հայկական արտադրության այս զրահամեքենաները կարող էին հազարավոր հայորդիների կյանքեր փրկել։ Made in Armenia, հերթական օգտագործված հնարավորություն, որ կյանքեր արժեցավ։ Պատերազմը չի ավարտվել։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։